Բիզնեսի շարունակական եւ կայուն զարգացում, անկանխատեսելի խնդիրների ու սխալների չեզոքացում՝ սրանք են առանցքային դիտարկվող այն առավելությունները, որ կարող են ունենալ սերտիֆիկացում եւ որակ ընկերության հաճախորդները։ Մեր տնտեսվարողները գիտեն, որ, օրինակ, առանց հայտարարագրման իրենց արտադրատեսակը չեն կարող հանել շուկա ու իրացնել, ընդ որում ինչպես Հայաստանի, այնպես էլ ԵԱՏՄ-ի։ Այս դեպքում սերտիֆիկացում եւ որակ ընկերության սերտիֆիկացման մարմինն է նրանց օժանդակում։ Արտադրանքի սերտիֆիկացման մարմինը արդեն 8 տարի է, ինչ իրականացնում է պարենային արտադրատեսակների, օրինակ, սննդամթերքի, սննդային հավելումների, ալկոհոլային եւ ոչ ալկոհոլային ըմպելիքների եւ ոչ պարենային արտադրատեսակների, օրինակ, կոսմետիկ միջոցների, ֆիլտրով սիգարետների, տաքացվող ծխախոտային արտադրատեսակների գլանակների եւ էլեկտրոնային սիգարետների հայտարարագրման գործընթացներ, ինչպես ՀՏԿ հայտարարագրման, այնպես էլ ԵԱԻՍ հայտարարագրման։ Սերտիֆիկացում եւ որակ ընկերությունն, ի դեպ, վերջինի դեպքում այս պահի դրությամբ միակն է մեր երկրում։ Բացառիկ ծառայություն ընկերություններում կառավարման համակարգերի ներդրման, ինչպես նաեւ արդեն իսկ ներդրվածի սերտիֆիկացման ուղղությամբ էլ են մատուցում։ Այդ համակարգերը հիմնականում համապատասխանում են ISO ընտանիքի ստանդարտներին, GxP ուղեցույցերին, ինչպես նաև տարբեր նորմատիվ փաստաթղթերով սահմանված պահանջներին։ Հարկ է նշել, որ արտահանման պարագայում Հայաստանի Հանրապետությունից արտադրանքի եւ ծառայությունների մասով շատ հաճախ պահանջ է դրվում կառավարման համակարգերի նկատմամբ ունենալ այս կամ այն ստանդարտին համապատասխանության հավաստագիր։ Մեր երկրի ներքին շուկայում էլ որոշ դեպքերում կարևոր է ունենալ այդ սերտիֆիկատը, հավելում է Ծովինար Ադամյանը։ Առանձնահատուկ կարևորություն է տրվում սննդամթերքի անվտանգության կառավարման համակարգերին, որոնք սահմանվում են ISO 22000 ստանդարտով, ինչպես նաև վտանգների վերլուծության եւ հսկման կրիտիկական կետերի համակարգով։ Վերջինս իրենց ներկայացնում է բավական հայտնի HACCP համակարգը։ Սերտիֆիկացում եւ որակ ընկերությունը համաձայն իր հավատարմագրման ոլորտի կամավոր սկզբունքով տալիս է նաեւ Հայաստանի եւ Մաքսային միության տեխնիկական կանոնակարգերին եւ նորմատիվ փաստաթղթերին համապատասխանության գնահատական։ Ներառված են Մաքսային միության հավատարմագրված լաբորատորիաների սերտիֆիկացման մարմինների միասնական ռեեստրում։ Էդուարդ Պողոսյան, Զոհրաբ Քարամյան, Ժամ լրատվական։